Նա խոցվեց մեր մեղքերի համար և մեր անօրինությունների համար դատապարտվեց։ Մեր խաղաղության համար նա պատիժ կրեց և նրա վերքերով մենք բժշկվեցինք։ Ես այս մարգարեությունը ավետարանը վերագրում է Քրիստոսին։ Եվ հատկապես Մաթեոս ավետարանիչը մեջբերում է այս մարգարեությունը այն դրվագում, երբ Հիսուսի մոտ բերում էին բազմաթիվ հիվանդների, որպեսի Հիսուս բժշկեր և ամբողջական կյանք վերադարձներ։ Հետաքրականն այն է, որ այս մարգարեության համաձայն Հիսուս բժշկություն է կատարում, բայց այդ բժշկությունը կատարվում է նրա վերքերի միջոցով։ Այսինքն, մարդիկ բժշկվում են, ամբողջական կյանք են վերադառնում, ոչ թե մոգական բառերով, ոչ թե Քրիստոսի կողմից ինչ-որ բժշկական տեխնոլոգիա օգտագործվելով, այլ հանդիպմամբ հիմնականում, խոսքով, հպումով, մի քանի բացառյալ դեպքերում հեռավորության վրա, բայց դարձյալ հանդիպում կա այդ հիվանդների հարազատների հետ։ Հիսուս բժշկություն անելիս ամբողջական կարեկցանք և ամբողջական գթասրտություն էր զգում առնչված այն հիվանդի հետ, որին բժշկում էր։ Քրիստոսի կատարած բժշկությունները ոչ մոգական ազդեցություն ունեին մի կողմ, այսինքն կախարդանք չէր, ինչպես այսօր տեսնում ենք մեր իրականության մեջ որոշ կախարդների, մոգերի և այդպիսի գործունեություն կատարողների կողմից, և ոչ էլ պարզ բժշկական տեխնիկայով էր արվում։ Սա մեզ ցույց է տալիս, որ Քրիստոս նախ և առաջ նշան էր տալիս այս բժշկություններով, նշան Աստծո անսահման սիրո, նշան, որ Աստված մեզ ուզում է առողջ տեսնել և ֆիզիկապես, և հոգեպես, և մտավոր առումով։ Իդեպ, երբ մենք դիտարկում ենք բժշկությունների դրվագները, տեսնում ենք, որ բժշկողների շարքում կային մարդիկ, որոնք հիվանդ էին, կապված իրենց մարմնին, ասենք անդամալույծ էին ոտքից կամ ձեռքից, ջերմում էին, օրինակ Պետրոսի զոհքաչը։ Տեսնում էինք հիվանդներ, որոնք մտավոր խնդիրներ ունեին, և հիվանդներ, որոնք ունեին հոգևոր խնդիրներ, օրինակ դիվահարները։ Բայց Հիսուսի մոտեցումը որն էր։ Հիսուս մարդկանց չէր մոտենում որպես հիվանդի։ Այո, դա այդ մարդու կյանքի այդ մի հատվածն էր։ Բայց Հիսուս մարդուն բժշկում էր վերաբերվելով նրան որպես մարդ իր ամբողջականության մեջ, որպես Աստծո արարած նախև առաջ, որ կարիքավոր է, որ կարիքը ունի ընդունելության, հանդիպման, սիրո և օգնության։ Ինչու է սա այսօր կարևոր։ Երբ մենք դիտարկում ենք առաջագործության պատմությունը, հենց առաջագործության սկզբում հետաքրքիր մի դրվածք ենք տեսնում։ Մարդու արումը ավարտվում է ընտանիքի արարմամբ, և այլևս մարդը մեկ հոգի չէ, այլ մեկից ավել է, այսինքն կա սիրո հարաբերություն, կա հարաբերություն մարդ-մարդ նման-նմանի հետ։ Եվ այդտեղ հնչում է շատ հետաքրքիր մի դիտարկում։ Լավ չէ, բարի չէ, օգտակար չէ, որ մարդը մենակ լինի։ Սա դրված է մեր մեջ ի սկզբանե։ Եվ հատկապես սա զգում են այն մարդիկ, ովքեր իրենց կյանքի փորձառության մեջ
լքված եւ միայնակ է նզգում։ Սա ամենադաժան հետևանքն է որևիցե հիվանդության։ Եվ սա մենք հատկապես զգացինք այս փորձառությունը ունեցանք COVID-ի, ուրեմն այդ շրջանում, երբ ստիպված էինք մեկուսանալ։ Նույնիսկ այն մարդիկ, ովքեր դրա վտանգը, այսինքն վարակված չէին, աղտակիր չէին և չէին ներկայացնում վտանգ մյուսների համար, նույնիսկ այդ մարդիկ էին մեկուսանում, մի տեսակ ունենալով նույն ճակատագիրը, ինչ միայնության այդ զգացումը, ինչ ուրեմն COVID-ա կիր կամ վիրուսակիր մյուս մարդիկ։ Հիվանդանոցներում արգելված էր շփումը, այսինքն ամենացածր աստիճանի վրա էր հասցված մարդ-մարդ հարաբերությունը, եւ այս ողբերգությունը հատկապես ապրեցին այն մեծահասակները, որոնք այդպես էլ կյանքին հրաժեշտ տվեցին իրենց հարազատներին, վերջին հրաժեշտը չտալով։ Հետևապես հիվանդին այցելելու կամ հիվանդի բուժման առաջին քայլը նրան հանդիպելն է։ Լսեք, որոշակի դրվագներ կան, որտեղ Հիսուս թվում է դիտավորյալ հպվում է մարդկանց։ Եվ հատկապես այն մարդկանց, որոնց այդ հպումը հղի էր վարակելու վտանգով, եւ ֆիզիկական, եւ հոգեվոր իմաստով կրոնական կանոն կար, որ պղծվում էին, անմաքուր էին դառնում, օրինակ բոլոտներին դիպչել, բոլոտությունը վարակիչ հիվանդությունը։ Այս դեպքում կար եւ ֆիզիկական վտանգը, ուրեմն հիվանդությունը ուղղանցյան փոխանցման, եւ նաեւ հոգեվոր իմաստով պղծվելու։ Բայց մենք այստեղ տեսնում ենք, որ Հիսուս դիտմամբ դիպչում է, եւ ոչ միայն ինքը չի վարակվում, այլ իր զորությամբ, իր սրբությամբ, իր մաքրությամբ մաքրում է նաեւ դիմացինին։ Բայց շեշտը տեսնենք որտեղ է, այդ կարեկցանքի, սիրո եւ վստահության դրսեւորումն է, որ Հիսուս տածում է դեպի որոտությամբ տարապող մարդը, որը մեկուսացած էր հասարակությունից բոլոր առումներով, ապրում էր մեկուսի, կտրված էր կրոնական համայնքից եւ համարվում էր վտանգավոր մեկը։ Միշտեր անդամալույցին Հիսուս չի դիպչում, խոսքով ոտքի է կանգնեցնում, բայց կա դարձյալ այս շփումը։ Ուրեմն հիվանդին առաջի բուժումը նախ եւ առաջ այս կարեկցանքի զգացողությունն է, եւ կարեկցանքի զգացողությունից բխող ողորմության դրսեւորումը, որը արդեն հանձնառություն է։ Բայց սրանից ավելին, գիտեք, երբ որ Հիսուս հանդիպում էր հիվանդներին, շատ դեպքերում մենք տեսնում ենք, որ հարաբերության մեջ է մտնում, երկխոսում է հետ նրա, հարց է տալիս, ինչ ես ցանկանում։ Օրինակ, բորոտը գորվում էր, աղաղակում էր, Տեր, եթե կամենաս, ես կմաքրվեմ։ Եվ Հիսուս այս տառապանքի աղաղակին ի պատասխան իր կամքը հավասարեցնում է այս մարդու կամքին, այս մարդու ցանկության, այդ ներքին տառապալից դրս արտահայտության, ասում է, կամենում եմ մաքրվիր։ Երբ մարդը կարեկցում է, այդ կարեկցանքը չի կարող կրավորական դրսևորում ունենալ, մարդուն ստիպում է, որ ինքը տարապի, տանջվի, ապրի դիմացինի զգացմունքն ու զգացողությունը։ Եվ այս մարգարեական հատվածը, որ նրա վերքերով մենք բժշկվեցինք, ցույց է տալիս, որ Հիսուս կարեկից է, դիմացինի տառապանքով ապրում է, ինչը նաև մենք խտացված կտեսնենք խաչի իրականության մեջ,
որը ամբողջ մարդկության տառապանքի ամփոփումն էր։ Բժշկությունների դրվագներում մեկ կարևոր կողմ էլ կա, որ պետք է ուշադրություն դարձնենք։ Հիսուս երբեք չի պնդել, որ հիվանդությունը մարդուն մոտեցնում է Աստծուն։ Այո, մենք այն համոզումը ունենք, որ հիվանդության մաճում տառապողը ինչ որ իմաստով նաև իր մեղքերի համար ապաշխարության ընթացք է ունենում։ Բայց խոշոր հաշվով հիվանդությունը չեք կարող վերագրել մարդու մեղքին։ Այդպիսի ընկալում միշտ եղել է 5 տարերից ի վեր։ Հոբի գիրքը ջարդեց այս ընկալումը։ Երբ Հոբը տարապում էր իր հիվանդության մեջ, ամբողջ մարմինը խոցոտված էր։ Եվ այցելության արժանացավ իր ընկերների կողմից։ Նաև կշտամբվեց իր բարեկամների ընկերների կողմից, որոնք իբր եկել էին իրեն մխիթարելու, կշտամբեց այն ամենի մեջ, որ արդար մարդը չի կարող այսպիսի տառապանքների միջով անցնել, անմեղ մարդը։ Բայց վերջում ցույց տրվեց, որ այո, Հոբը արդար էր, աստվածապաշտ էր, բայց ունեցավ հիվանդության տառապանքի այդ ամբողջ փորձառությունը։ Ուրեմն խոշոր հաշվով մեր մեղքով վնասված բնության պատճառով է, որ մենք տառապում ենք հիվանդություններից և մյուս այլ աղետներից ու չարիքներից։ Արմատը ամեն դեպքում, այո, մարդկային մեղքն է համընդհանուր։ Մենք մեր ծնված օրվանից մեղքի, ուրեմն, միջավայրում ենք ապրում։ Մեր բնություն այս իմաստով վնասված է։ Մկրտությամբ Քրիստոսի շնորով վերածնվում ենք ստանալով նոր բնություն, բայց շարունակում ենք ապրել մեղքերով և չարիքներով լեցուն աշխարում, մենք էլ մեր հերթին մեղք գործելով։ Այս ընդհանուր վիճակը ավարտին կհասնի երկրորդ գալուստի ժամանակ, որտեղ, ինչպես հայտնության գրքում է նշվում, Աստված բնակվելու նրանց հետ և նրանք կլինեն իր ժողովուրդը։ Նա կսրբի նրանց աչքերից ամեն արտասուք և այլևս ոչ մահ գոյություն կունենա, ոչ սուք, ոչ ողբ, ոչ ցավ և ոչ էլ հոգնություն։ Հետևապես մեր կյանքին բնորոշ է ծննդյան օրվանից սկսած մինչև մեր մահվան օրը հիվանդությունը։ Եվ սա պետք չէ բացատրել մեր մեղքերով կամ Աստծուն մոտենալու միտումով։ Հիսուս բժշկում էր, որովհետև ուզում էր մարդկանց առողջ տեսնել, ամբողջական տեսնել, երջանիկ տեսնել, տեսնել այնպես, որպեսզի մարդը Աստծո ներկայության մեջ ապրում է երջանիկ և ամբողջական, խաղաղ կյանք, այ խաղաղ Սուրբ Գրքի ամբողջական իմաստով։ Հետևապես սերն է, որ մարդուն մոտեցնում է Աստծուն, ոչ թե հիվանդությունը։ Սերն է, որ մարդուն փրկում է, ոչ թե հիվանդությունն է փրկության ճանապարհը։ Բայց մյուս կողմից, ոչ աղոթքը և ոչ էլ սրբերի դուր գնալ, ինչպես ընդունված է մեր ժողովրդի մոտ, դեռևս երաշխիք չէ բժշկման։ Աստված ցավազրկող չէ այս իմաստով։ Աստված, եթե ցավազրկող լիներ,
կցավազրկեր իր որդու տառապանքները։ Ինչ եք կարծում, Հիսուս ինչու տառապեց և իր աղաղակին այդ տառապանքի միջից, այդ ցավերի միջից, ինչու դարմանջ ստացավ ցավազրկման տեսքով։ Ընդհակառակը ռոմացի զինվորներն էին փորձում ցավազրկել, երբ քացախ էին մատուցում։ Սա մտածելու տեղիք է տալիս։ Այո, մենք Աստծո շնորի տակ ենք ապրում, մեր աղոթները լսելի են, հաճախ հրաշագործ են, բազմաթիվ վկայություններ կան, ինչպես է հարազատը հարազատի համար աղոթ քանում և դառնում նրա փրկության, ուրեմն աղոթք, այդ աղոթքը, բայց եթե մեր աղոթքը բժշկման, բուժման, փրկության պատճառ չի դառնում, մեր հավատ վստահությունը Աստծո հանդեպ նվազում է, կորչում է, այ ամենամեծ խնդիրը սա է։